Կազմակերպության հոմի Թորոնտոյի Ռուբինա մասնաճյուղին հայ օգնության միության օրվան տոնակատարությունը տեղի ունեցավ սեպտեմբեր 19-ին հայ գետրոնի սրահին մեջ։ Օրվան պատգամաբերն էր ընկերուհի Աննա Դերհակոբյան։ Ցեզի կներկայացնենք մասեր սույն նախաձեռնութենեն։ Աշխատանքին մենք կաչադեղ եղանք։ Հատկապես վերջին 10 տարիներուն, որ ես հալեպ գտնվեի Նորեգածեմ, այս օդարամայի ափերու մեջ, բայց հանգած դեսա հոմի այդ դակուկ մտնոլորդը, չեր մտնոլորդը, որ նույնն էր, ինչ որ էր Սուրիո մեջ, է նաև Կանադայի մեջ։ Ես այժմ գշնորավոր եմ բոլոր անոնք, որոնք պիտի բարգեվադրվին, գշնորավոր եմ Հոմի Ռուբինա մասնաճյուղի վարչությունը, որ այս գեղեցիկ գաղապարը հղացած է ամեն տարի Հոմի օրվա արդիվ այս ծերնարկը կազմակերպելու, և վերջապես գաղտնեմ Արփարցիալն Աստված, որ Հոմի շարքերը խդանան, առավել եւս զորանան, ի բայձարություն մեր հայրենիքին Արցախ աշխարհին, ի բայձարություն Հոմի մեծ ընտանիքին, ինչպես ասեցի այսօր ընտանիքի օր է հայարակելական եկեղեցու մեջ, Հոմը այդ մեծ ընտանիքն է և անպաժան ընտանիքն է հայ ժողովրդին, որ իսկավես մայրական կուրկուրանքով և մայրական իր գեցվածքով փաստած է ինքզին համայն աշխարհի մեջ։ Այսօր, ինչպես դեր հայրը հիշեց, Հոմի գործունեություններու բաշխանական ծերնարկն է, որ գտնանք Հոմի օրվան տոնակատարություն անվանդակ։ Բացման խոսքս պիտի կատարեմ սքանչելի արածով, որ կպատկամի մի ծկեր ցնցուղը ցերքետ, եթե նույնիսկ անցրև կա։ Հոմը իր գորովով, իր աշխատանքով, իր անվհատ ոգիով գենթանի ավացույցը կդառնա այս արածին, անրաժեշտ ծեբելով ժողովրդիս հարադեմությունն ու զարգացումը։ Ուրեմն, սույն ծերնարգով ուկանք անգամը եվս ներգայացնելու Հոմի պաստակ։ Բիդի բարգևատրվին 15, 25, 35 և 50-60-ամյա ծառայություն ունեցող անդամներ։ Մասնաճյուղս իր ծրագիրները վերակորդելու համար Կանադայի շրջանի բոլոր մասնաճյուղերուն և միություններուն նման թեման թիման գտնվեցավ զանազան դժվարություններում, ունենալով իր կողքին անդամներու, համագիրներու և նվիրատուներու հսկա բանակը, մասնաճյուղը շարունակեց իր գործունեությունը, օժանդակելով հայրենիքի, սփյուռքի և քաղաքի զանազան բաժներում։ 2021-22 տարի շրջանի վարչությունս իր 400-ը ավելի անդամներով, դասնյակ կամավարներով, համագիրներով հուլիսին սկսյալ շարունակական նույն թափով սկսավ աշխատել և ծրագրել մասնաճյուղիս ընթացիկ գործունեությունները։ Կազմակերպչական կետնի վրա ունեինք մարտահրավերներ եւս մասնաճյուղիս անդամներու դարիքային իրավիճակը մտահոգիչ էր։ Պետք է ներգրավել երիտասարդ ուժեր, ապահովելով հաստատուն սերնդափոխություն, արդիականացնել կազմակերպության աշխատելաձևը։ Եկեք միասին վերահաստատենք մեր հավատքը հայ օգնության, միության, սուրբ առաքելության և ուխտենք,
նույն համառությամբ, զինվորական կամքով, համառ գիտակցությամբ եւ մոր հանուն սիրով աշխատել մեր ժողովրդին հետ եւ ժողովրդին համար։ Իթեմ անոր ծով գարիկներուն, ի հույս անոր ավելի փայլուն աբակային։ Միուչումը, որ ձնունդ արավ 101 տարի առաջ կալով անցյալի խավարեն իբրև ժամանակի հրամայական, որպեսի եղերնեն վերաբրած գիլիգիայեն դեղանված հայ քաղտականներուն գարիքները հոգա ու անոնց Վիշնու դարաբանքը ներվացն է։ Կործեց ամենեն աննպաս պայմաններու մեջ, կործեց նախանցախնդրությամբ, հանցնառությամբ, անխոնջ հետևողականությամբ, կամավոր հիմունքով և անսագարտ նվիրումով։ Կործեց ու շարունակե կործել ժողովրդիս հետ, ժողովրդիս համար նշանապանով։ Հարապոպող ժամանակի մեջ փոխվեցավ Կոմիտի մակրաված արդահարավերները, արտիականացավ հայ գնոջ կենցաղը և հոլովույթ ապրեցավ անոր մտահնությունը։ Այսուհանդերձ անփոփոխ մնաց Հոմի ուղեկիցը, աշմյան մագարկը, Հոմուի նվիրումի ոգին, հանցնարություն ստանցնելու գիտակցումը, օրվան հրամայականներում պատճաճ ու դեղինքնահատական դալու մոտեցումը։ Դարիներու ընթացքին կամավոր աշխատանքին զուգակցեց մասնագիտական մոտեցումը ու ավանդականին միացուց արդիականը և ճիշտ ասոր համար ներգրավեց երիտասարդներ։ Մոտիկ եղավ անոնց իր ժամանակակից մտածելակերպով, ծրագիրներով և աշխատանքի նոր ոճով։ Այս մեկը առավելապար կարելի եղավ շոշափել Հոմի միացյալ ասկերու գազմագերբության աշխատանքներ ու ձիրեն ներս, ուր երիտասարդներ ներգրավվեցան, որոնք իրենց վարժողական աշխատանքը կատարեցին մակերն ներս։ Հոմազայն արի 70 թվականին ի վեր սերդ օրենքը գործակցի մագի հետ, որպես տնտեսական ընկերային հանցնաժողովի անդամ ու միջազգային մակարդակի ոչ կառավարական գործունյա գազմագերբություն։ Անգը մնաց չադակովը մարդկային իրավունքներու ընկերային արտարության համաշխարային քաղաքագիրտ հասարակության ստեղծման։ Եվ այժմ հարյուրամյա նվիրումի բսավը ջալդին, փակնաս անքին Խաչյագիր գիներու, Տբրուճյան ճահին, Մեսրոբյան դարի, Սայատնովայի ու Կոմիդասի դաղին ու բարին բհագն այս արի, լույս ու խավար օրերու երկար շարաններ եդին, կանքուն է այսօր որպես շարկային, որպես Հոմուհի հայացքն աբակային, պատրաստ սրբելու արյունահարցունք արգածյալին ու այրիին, ձնողազուրկ անդուն որբին, փառք իր անցյալին, հարգանք իր ներկային և վերջապես հաղթանակ իր աբակային։ Շնորհակալ։ Յոթ նորակիրներ մասնակցեցան երթման արարողության։ Լեռնիկ Բարանյան, Ռուբինա Քեշիշյան, Գարինե Բեբեջյան, Փաթիլ Քեբաբջյան, Սիլվա Քյոշկերյան, Թալին Ներսեսյան և Դալիդա Փշտիգյան։ Երկու 2020 և 2021 տարեշրջաններու 15 տարվա ծառայության զարդասեղները ստացան Անի Գարաբեդյան, Դիանա Հանմյան, Հրիպսիմե Քասարջյան, Իրեն Թիլիմի, Ժանետ Երամյան, Երանուհի Արաբյան, Սետա Պետրոսյան, Լիզա Շիշոյան, Գարինե Դերհովագիմյան, Նորա Սերոպյան, Սոսի Թաշջյան։ Զարդասեղները ստացան 25 տարվա ծառայություն ունեցող ընկերուհիներ Մարալ Հրեշտակյան, Էվլին Ինջեյան, Մարի Գյոզմենյան, Ալին Փանոսյան, Լուսին Քեշիշյան և Շուշան Թորոսյան։
Զարդասեղները ստացան 35 տարվա ծառայություն ունեցող ընկերուհիներ Ստելա Մայդոսյան, Անահիտ Եհյայան և Զեփյուր Դորնա։ Զարդասեղներ և հուշադախտագներ ստացան 50 տարվա ծառայություն ունեցող ընկերուհիներ Քեղանուշ Բոյաջյան, Սետա Սահակյան, Շաքե Ստեփանյան, Նորա Քեշիշյան և Փեննա Թարզի։ Քնահադակրեր ստացան 60 տարվա ծառայություն ունեցող ընկերուհիներ Հասմիկ Պետրոսյան, Զվարթ Բողոսյան, Անժել Փանիկյան և Մարի Դարակչյան։